Octombrie 14-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում տեղի ունեցավ խորհրդակցություն, որի ընթացքում ամփոփվեցին վարչության ու ենթակա ստորաբաժանումների 2013 թվականի 9 ամիսների օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Խորհրդակցությանը մասնակցում էր ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը, ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Աշոտ Կարապետյանը, հաշվետու զեկույցում նշեց, որ անցած 9 ամիսներին մայրաքաղաքում գրանցվել է 6300 հանցագործության դեպք, որը 15.7%-ով ավելի է նախորդ տարվանից։ Աճը պայմանավորված է հանցագործությունները գրանցումից թաքցնելու արատավոր պրակտիկայի բացառումով։ Անձի դեմ ուղղված հանցագործություններն աճել են 13.6%-ով, սպանության փորձերը 44.4%, տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունները 26.2%-ով։ Միևնույն ժամանակ 58.3%-ն վազում է արձանագրվել մարդկանց տրաֆիկինգի դեպքերով։ Աճել է նաև թմրամիջոցների անօրինական շրջանառության դեպքերի բացահայտման արդյունավետությունը 83.7%։ Զենք զինամթերքի առգրավման փաստերով հարուցված քրեական գործերի թիվն աճել է 4 դեպքով, իսկ հրազենով կատարված հանցագործությունները նախորդ տարվա համեմատությամբ նվազել են 1-ով։ Հաշվետու ժամանակահատվածում մայրաքաղաքում արձանագրվել է դիտավորյալ սպանության 13 դեպք, ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական աշխատանքների արդյունքում 9 բացահայտվել են։ Բացահայտման ցուցանիշը նախորդ տարվա համեմատությամբ աճել է 12.1%-ով, կազմելով 69.2%։ 5.1% աճ է արձանագրվել նաև ավազակային հարձակման դեպքերի բացահայտման ուղղությամբ։ Նախկինում կատարված կասեցված հանցագործություններից այս տարվա 9 ամիսների ընթացքում բացահայտվել է 399 հանցագործության դեպք, նախորդ տարվա 380-ի դիմաց, և այս միտումը վարչության ձեռքբերումներից է։ 2013 թվականի 9 ամիսների ընթացքում հայտնաբերվել է հետախուզման մեջ գտնվող 534 անձ։ Հաշվետու զեկույցին հետևած քննարկման ընթացքում ոստիկանության բաժինների պետերը ներկայացրին տարածքների օպերատիվ իրավիճակի առանձնահատկությունները, իրականացվող միջոցառումների ընթացքը, անձնակազմի հետ տարվող աշխատանքը։ Վլադիմիր Գասպարյանը կոնկրետ հանձնարարականներ տվեց հանցագործությունների կանխարգելման ուղված աշխատանքներն ակտիվացնելու, բնակչության հետ համագործակցելու, համայնքների քրեացին իրավիճակի մշտադիտարկում իրականացնելու ուղղությամբ։ Անդրադառնալով հաշվետու շրջանի ցուցանիշներին, ոստիկանության պետը կրկին ընդգծեց, որ հանցագործությունները գրանցումից թաքցնելը բացառելն այլ ընտրանք չունի։ Մենք ունենք նորմալ գրանցում, հանցագործությունների նորմալ գրանցում ունենք։ Ես գիտեմ, որ լավագույն ու մեծ հաղթանակը, եթե 13 թվի այ գնահատականին ես առայժմ տամ, սա այն է, որ մենք չենք թաքցնում։ Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ նաև անձնակազմի օպտիմալացման, մի շարք ստորաբաժանումների կառուցվածքային փոփոխության ծրագրերին։ Դրական գնահատեց ոստիկանության բաժիններում ընթացող հիմնանորոգման աշխատանքները և համոզմունք հայտնեց, որ Երևանի կայազորում ընթացող բարեփոխումների գործընթացը նպատակամ մղվածության, յուրաքանչյուր ոստիկանի աշխատանքի օբյեկտիվ ու արդար գնահատման, ծառայողների պրոֆեսիոնալ պատրաստվածության շարունակական բարձրացման շնորհիվ հասցնելու է ցանկալի նպատակին՝ նոր ոստիկանության ձևավորմանը։ Ես գոհեմ այն շնչից, այն մթնոլորտից, որ այսօր Երևանի ոստիկանությունը ստեղծում է քաղաքում։ Լավ մթնոլորտ է ստեղծում, արտաքին ծառայությունը լավն է, օպերատիվը աշխատում է, ունենք թերություններ, գիտեմ ոնց դա կարելի է վերացնել, ու գիտեմ, որ դուք դա անելու եք, դուք այդ ուղղությամբ աշխատում եք, ինձ մնում է շարունակել հավատարմորեն ծառայել ձեզ, ձեզանից էլ խնդրել, որ դուք ծառայեք այն գործին, որի համար կանչված եք, բայց տղեք հետ չկանգնեք ու չկանգնեք նույն տեղում, հենց կանգնեցիք ռեգրես է սկսելու, պետք է անդադ շարժվել պրոգրեսի համար։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 11-ից 14-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության և սպանության փորձի մեկական դեպք, որոնք բացահայտվել են։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 34 դեպքից բացահայտվել է 30-ը, իսկ խարդախության 9-ը և խուլիգանության 3 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 6 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 6, գողության և խարդախության մեկական դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 36 պատահար, 2 մարդ զոհվել է, 50-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։
Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարական պահանջի շրջանակներում ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի աշխատակիցները հոկտեմբերի 7-ից հոկտեմբերի 13-ը ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել 59 տրանսպորտային միջոց։ 5 վարորդ մեքենան վարել էր ոչ ստավ վիճակում, 51-ը առանց համապատասխան փաստաթղթերի։ Վարչական իրավախ Խախտման արձանագրություն է կազմվել 24 վարորդի նկատմամբ, որոնք երթևեկության ընթացքում ծխել են։